Սարկերեկյան Հայկիի հերսալի դողներ, այսօրվա մեջքյուրն է Շիրազի հայ համայնքի վարչության ապերապետ և միևնույն ժամանակ Սպահանի Հայաստանի պատգամավորական ժողովում Շիրազարության պատգամավոր Հերմոն Հարությունյան, ու մեծ ուրույցեր ենք Շիրազարության համայնքի խնդիրների շուրջ։ Բարի ձեզ, պարոն Հարությունյան։ Բարի ձեզ, բարի բարձր ասում ձեզ Շիրազարության։ Պարոն Հարությունյան, երբանից եք ստանցնել ձեր այս պաշտոնակատարությունը և ինչ հաջողություններ եք գրանցել։ Ես շուրջ 10 տարի է, որ Շիրազի եկեղեցական վարչության նախագահն եմ։ Շիրազի եկեղեցական վարչությունը Շիրազի գերագույն մարմինն է, որ ընդհանուր խնդիրները լուծելը, դժվարությունները ավել շատ եկեղեցական վարչության ուսերին է։ Շուրջ 8 տարի է, որ Շիրազի պատգամավորն եմ, հիմա նոր շրջանին էլ, որ ընտրվել եմ, նորից մեր նոր շրջան, որ 4 տարին ու այդպիսին։ Ձեր բերումները նաև վերջապես Շիրազի խնդիրները կարողանաք լուծեք, առաջ գնաք, իմ կարծիքով հիմա իմ համար, կամ ով որ իմ տեղը լինի, իր համար ձեր բերումը, որովհետև դժվար է, շատ դժվար է, խնդիրները շատ քիչ ենք Շիրազում, ոգով շատ քիչ ենք, դա խնդիրներ, իրանք փոքր խնդիրներ են, բայց որ հավաքվում է մողոքի ուզում է հասնի ամենին, մեծ խնդիր է ելնում, որոշ բաներ պատահել է վերջապես եկեղեցու մեմաս նորոգությունները, այս վերջերն է ելել, ճանանում եմ վերջապես, հույսով եմ ենի ես ճանապարհ շարունակել առաջիկա տարիներին, ավել շատ կարծում եմ ձերբերումները ենի, որ նախկինից է նեղությունները, համ ինձ, նախկան ինձի շատ են նեղություն քաշել, համ ես քանի տարին, որ ես եմ էլ է, վերջապես ճանացել եմ, միջև ասել այստեղի։ Ով եք մասնագիտությամբ և համայնքի սուրս ինձ սպառնում եք։ Ես ճարտարապետ եմ, ճարտարապետության գեր լիսանս ունեմ, զբաղվում եմ շինարարությամբ։ Համայնքը փոքր է, քանի անձանցից այն բաղկացած, կարծես մեկ ընտանիք լինեք։ Շիրազի համայնքը 27 հոգուց է բաղկացած, այդ որ ասում եք մեր ընտանիք լինենք, հիմա հո էլ մեր ընտանիք ենք, բայց Շիրազը միշտ Շիրազայություն իրար հետ ընտանիքին մոնեն է ել, որ ավել շատ էրեր ենք, հենց նույն դրությունն էլ է, ու ինչ փոքրացել է համայնքը, ավել սերտ էլ է իրանց կապը, ընտանիքից էլ ավել մոտ ենք էլ է իրար։ Միշտ եք այդպես եղել։ Այո։ Համայնքը մեկ ընտանիք է, միասին եք տոնում բոլոր տոները։ Այո։ Մեր լրիվ տոնակատարությունները միասին է, այս փոքր ընտանիքը լրիվ միասին են, միասին ենք տոնում Զատիկը, Ջրովնեքը, Ամանորը, մշակույթային տոներից Վարդանանքը, ապրիլ 24, մայիս 28, լրիվ տոնվում է։ Ակնկալում ենք լսել հարևանքում տեղ ունեցող վերջին իրադարձությունների մասին ձեր կարծիքը։ Մեր պաշտությունը պատերազմի մեջ շատ ցավալի էր, շատ կոտրեց մեր սիրտը, արդեն սովորել ենք, որ պարտված ազգ չենք, չեմ անում, այդ շոկից կարծես դեռ դուրս չենք եկել։ Շատ ափսոս էր, ափսոսին մեր ջահել զինվորները, որ զոհվեցին, եթե հաղթած լինինք, զոհվել ենք, հաղթել ենք, բայց հիմա չեմ անում, չեմ ճանում որևէ մեր արտահայտություն, որ ասեմ, մեր սիրտ շատ կոտրվեց։ Ինչ խնդիրներ ունի Շիրազի հայ համայնքը։ Ինչպես որ գիտեք, մենք թվով շատ քիչ ենք ու այս պակասելը մեր մեզի դժվար ֆինանսական դրության մեջ է թողել, Պարսկաստանի տնտեսական դրությունն էլ նվազել է, հետո որ մենք մեր կառույցները պահելու համար մեծ գումարների դիմաց ենք կանգնած, իհարկե ջուղայի թեմը մեզ միշտ օգնել է, կօգնի, բայց վերջապես դժվար խնդիրների առաջ ենք կանգնած հիմա։
Համայնքը փոքր է և չի կարողանում ինքնաֆինանսավորվել, ինչպես նախկինում էր։ Ինչ մտահղացումներ ունեք, որոնք ձեզ դուրս կբերեն այս իրավիճակից։ Ուրեմն, բացի թեմի օգնությունից, երկու ճանապարհ ունենք մեր ֆինանսական այս դժվարություններից դուրս գալու համար։ Առաջինը մեր հին գերեզմանոցը մեծ տարածք է, որ էլ չենք օգտագործում, երկու բաժին է, մեր բաժինը մեկենի հետ, որ մեր ննջեցյալներն են, կջոգվի, որտեղ հողատարածքը մեծ հողատարածքը մնացածը կենի վաճարել։ Երկրորդ խնդիրը, որ կարող եմ, երկրորդ լուծումը այս խնդիրին մեր եկեղեցին վերանորոգումից հետո կարող է ծառայի տուրիստներին կամ տեսուչան, և մենք կարող ենք տոմս ծախենք, որ այս երկու ճանապարից որ մեկը որ կարողանանք իրականացնենք, մեր ֆինանսական խնդիրները լրիվ կլուծի։ Երբևէ մտածել եք Հայաստանից օժանդակություն ստանալու մասին, այդ թվում նաև մասնագետների։ Ինչպես գիտեք, փոքր գաղութների ծառավը միշտ մարդուժ է։ Մենք այդ մեր համար շատ նախընտրելի է, իհարկե ընդհանուր արգելքներ շատ կա։ Այդ իմ տեսակետը է, որ ավել շատ Հայաստանի կողմից դաստերակությունը, եթե որևէ մեկ քաղաքականություն կա, այդ դաստերակությունները փոխանցել Սփյուռքին, իմ կարծիքով ավել շատ նախընտրելի պիտի լինի մեր հայրենիքի կողմից։ Մեր փոքր գաղութների համար շատ ցանկալի է, շատ ողջունելի է, վերջապես զարգացում մարդուժ կա, զարգացում է լինի մեր համար, մենք մեր համար շատ նախընտրելի է։ Պարոն Հարությունյան, Հայաստանի և Շիրազ Հարությունյան հետ սարկացման ինչ հեռանկարներ եք տեսնում։ Խոսքը երբ վերաբերում է հեռանկարի, ես կարծում եմ, որ սփյուռքահայության դաստերակությունը, վերջավորությունը հայրենիքում ապրելն է տեսնում։ Սփյուռքահայը իր հանգրվանը իր հայրենիքն է։ Հիմա մեծ շատ ժամանակ այդ ուղին հարթ չի։ Մենք Պարսկաստանում հեռանկար չունենք։ Ես կարծում եմ, որ ավել շատ կգերադասենք, որ մեր հայրենիքում անցկացնենք մեր կյանքը, ճանանանք, ընդդեմ զարգացնենք մեր երկիրը, բայց դժբախտաբար որոշ խնդիրներ կա այս մեջտեղ, որ իմ կարծիքով պետք է հարթվի, որ կարողանանք։ Իմ շրջապատը շատ են ասում, Պարսկաստանի այս ֆինանսական դրությունը բան այս զարգացումները վերջի տարիներին շատ է այդ ճանապարհի տանում ընդհանուր Պարսկաստանի ապրողներին, որ ճանապարհ ճարեն երկրից դուրս գնան։ Ինձ շատ են հարցնում, որ դու ինչի համար Հայաստան, չեք գնում Հայաստան, եթե չեք կարող, եթե չեք կարող Հայաստան, դուք հայ եք, այնտեղ քաղաքացիություն ունենաք, գնաք, պատասխանս ես, ինչու՞ չէ, կարող ենք։ Միայն խնդիր, որ կա, պետք է կարողանանք գոյատևենք, պետք է կարողանանք աշխատենք։ Հիմա վերջապես Պարսկաստանում եղել են կան հայեր, որ կարող են շոշափելի գումար փոխանցեն Հայաստան, որևէ մի առիթով, որևէ մի գործ, բայց որևէ մի գծակրություն այդ գործի համար, այդ գումարը փոխանցելու համար, այնտեղ որ ինչ բաների պետք է ծառայի, իմանաք, որ իմանանք ինչ պետք է անենք այդ գումարով Հայաստանում, որ ինքներս կարողանանք գոյատևենք, գործը ստեղծենք մեր հայրենակիցների համար, այլ գործը ստեղծենք։ Այդ մեր համար մեծ հարց է, որ պատասխանը չենք տեսնում։ Միգուցե մենք քիչ բան ունենք, լուր ունենք, որտեղ վերջապես Շիրազի մեջ ապրողը դժվար կարողանա լուր ունենա Հայաստանից, ու այսօրվա աշխարհը տենց է, որ շատ հանգիստ, շատ կապեր մոտկացել է, բայց մեր կապը հիմա Հայաստանի հետ իմ տեսակետով մոտ չի։
Մենք խնդիրներից, որ կարող եմ ասեմ ձեզի, այդ մեր հեռուստաընկերություններն է, որ շատ մեր համայնքը ընդհանուր պաշտպայեր շատ ինը զբաղվում, փոխվավ, քարթով եղավ, կտրվանք, կարող էր, կարող է մենք կապ հեռուստաընկերություններով կապ ելնի, որ մենք էլ ամեն ինչից տեղյակ ենք, եթե ելք կա ճանապարհ կամ մենք կարողանանք կանք Հայաստան ապրենք, կարողանանք մեր Պաշտպանստանում ունեցածը վաճառելով մեր հարմար ապրուստ կառուցենք Հայաստան, ես կարծում եմ, որ շատ կօգնի մեզի, որովհետև հիմա ճանապարհները գաղթելու համար կապ են, բայց ես կարծում եմ, որ եթե նորից բացվի այս ճանապարհները, դժբախտաբար հայրչուն շատ կգնա Պարսկաստանից, և ես ինքս որպես այս կաղոթի նախագահ վերջապես շատ կգերադասեմ, որ մեր հայերը հետ գնան Հայաստան, չէ որ հեռանան Հայաստանից, մենք շատ մոտիկ ենք իմ Հայաստանին, հարևան երկիրներ ենք, Պարսկաստանի դրությունը ենենց այլ էր, որ մենք մեզի հայ ենք պահել, բայց դժբախտաբար դուրս գնանք այս շրջաններից, ամեն ինչ փոխվում է, որ վստահ եմ լավ տեղյակ եք, բացատրելու կարիք չի։ Պարոն Հարչյան, նշում եք, որ Հայաստանը այդ մեխանիզմը չունի, կարող եք Հայաստանի Հանրապետության պատգամ մարմիններին առաջարկել այդ մեխանիզմը։ Տեսեք, չեմ կարող որևէ մեխանիզմ ես առաջարկեմ, հիմա մեկ էր, որովհետև այդ մեխանիզմը պետք է ծառայի երկրի հեռանկարին, ու այդ հեռանկարը գծագրելը վերջապես ինքը մատ աշխատանք է, որ կարծում եմ իմ ուժերից վեր է, բայց շատ հանգիստ կարծում եմ կենի օրինակել մեր շրջապատի երկիրներին, տեսեք Պարսկաստանը իր համար այս առաջացած խնդիրը հեղափոխությունից հետո որոշ ոլորտները ստեղծել շրջապատ երկրների համար, որ կարողացել են օգտվեն այդ դրությունից իրենց զարգացման համար. Ես կարծում եմ, որ Հայաստանն էլ կարող է այդ ձևերից օգտվի, ու եթե մենք իմանանք մեր հեռանկարը ինչ է, դեպի ինչ ճանապարհ ենք, ինչ ուղի ենք ուզում գնանք, հետո կարող ենք ավել փոքր մասերի բաժանել, որ այդ փոքր մասերն ենք, ես կարծում եմ գահացնի մեզ, որ մենք ձեր բռնենք կարողանանք, իմանանք, որ ճանապարհը լույս է լինի, իմանանք, երկիրը իմանանք ինչ ճանապարհի է գնում, մենք կարողանանք այդ ճանապարհի մեջ ծառայենք, կարողանանք մեր կապիտալը Պարսկաստանի ներդրենք, ներդրում անենք Հայաստան, և այդ ուղին զարգացնենք։ Շնորհակալություն բովանդակալից հարցազրույցի համար։ Շնորհակալ։ Իրավունք հեռուստաընկերության հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ մեր այսօրվա հյուրներ Շիրազի Հայ Համայնքի վարչության ատենապետ և միևնույն ժամանակ Սպահանի Հայաստանի պատգամավորական ժողովում Շիրազ արքան պատգամավոր Հերման Խալությունյանն էին։